Արցախյան հանրային հերոստատեսության ուղղի դերում աշխատանքն է սկսում Մուր Գիրակին՝ Տավարում Արսեն Արստամյանն է։ Բարևձες։ Դարիևը շփարձված հանգամանքներում նոյեմբերի 13-ին ժամը 2:00-ից 15-ի սահմաններում Պաշտպանության բանակի հարավային ուղությամ տեղակայված Զորամասերից 1-ի պահպանության տեղամասում մահացու հrazenային վիրավորումը ստացել զինծառայող 1995 թվականին ծնված Վարդան Հովանեսի Առաքելյանը։ Դեպքի մանրամասները բարձելու համար կատարվում է քննություն։ Արցախի հանրապետության պաշտպանության նախարարությունը կիսում է կորստի անզանար վիշտը եւ իր զորակցությունը հայտնում զոհված ինքնապաշտպանականի անդամներին, հառազատներին եւ զորավարիցներին։ Էհնելեն մեր երկրի ռազմական գերատեսչության մամուլի ծառայությունից։ Իսկ Արցախի հանրապետության նախագահի աշխատակազմի տեղակատվության գլխավոր վարչությունից տածված լրատվության համաձայն նախագահ Բակո Սահակյանի այսօր հերոս գրաց հրաամանագրով զարայողական պարտականությունները կատարելի զոհված Վարդան Արաքելյանը պետ մահուբ արկե վատրվելը մարտական ճարայություն մեդալով Նոյեմբերի 12-ի լույս 13-ի 기շերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի հյուսիսային եւ հյուսիսարևելյան ուղղությամբ տեղակայված մարտական դիրքերի վրա կիրառելը 60 մմ-անոց ականանետ 17 արկ եւ ձերքի հակատանկային նռնականետ 9 Արք Անթանոր Արմամ նշված ժամանակահատվածում Ադրբեջանական Զինուժի Կոգմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է ավելի քան 60 անգամ, որի ընթացքում տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից ու խոշոր դրամաչափի գնդացիրներից հայդիր կապահների ուղղությամբ արձակվել է շուրջ 530 գրակոց։ Ըստ մեր երկրի ռազմական գերատեսչության մամուլի ծառայության պաշտոնական բանակի առաջապահ զորամասերի կոգմից ձեռնարկված պատասխան գործողությունների արդյունքում հակառակորդի նախահարձակ ակտիվությունը ժմշվելը Ղարաբաղ-ադրբեջանական սահմանին իր սադրիչ եւ նախահարձակ գործողությունները կոծկելու ինչպես նաեւ միջազգային հանրությանը մոլորեցնելու նպատակով ադրբեջանական խարոշչամեքենան կրկին տեղեկատվություն է տարածել առ այն թե իբր Ղարաբաղյան կողմն այսօր նոյեմբերի 13-ին խախտել է հրադադարը 60 եւ 82 մմ-անոց mm ականանետերից Պաշտպանության բանակի տեղեկատվության եւ հասարակայնության դեկապերի բաժնի պետ ն արձագանքել է տարածված լրատվությանը այն ворակելով ապատեղեկատվություն գնդապետ Սենոր Հասարացյանը մասնավորապես ասել է Նախ շատ կցանկանայինք որ Ղարաբաղյան կողմին հասցեագրված իրարանման մեгаդրանքները հիմնավորելու համար հակառակորդը Հայկարակորտ կողմը বেরեր գոնը 1 ապածույց։ Ինչ վերաբերում է ադրբեջանական բանակի կողմից პარբերաբար իրականացվող ականանետային հարվածներին, ապա Ղարաբաղյան կողմը պատրաստ է বেরելու դրանք հաստատող բազում ապածույցներ։ Երկրորդ, եթե ադրբեջանական կողմը շահագրգռված է շփման գծում նման դեպքերի բացառմանը, ապա ինչպես հայկական կողմը, նաևս պետք է իր համաձայնությունը տա առաջնագծում հետաքնության մեխանիզմների ներդրմանը, որնի դեպքն առկվել է Վիեննայում եւ Սանկտ Պետերբուրգում կողմերի միջև տեղի ունեցած հանդ ների ժամանակ ինչդեռ Ադրբեջանն այս սքայլին չգնու։ Եվ երկրապես Ղարաբաղյան կողմը պատրաստ է ցանկացած պահի եւ առաջնագծի ցանկացած տեղամասում միջնորդների մասնակցությամբ իրականացնել դիտարկում նախահարձակ կոգմին հայտնաբերելու համար։ Արձագանքելով ադրբեջանական ժամաներով տարածված ապաթեգեկատվությանը հայտարարել է գնդապետ Սենուր Հասարացյանը։ Այժմ շաբաթվա ընթացքում տեղի ունեցած ներհանրապետական իրադարձությունների մասին համառոտ տեսա շարի տարերակով Չյան կաթաղում ապրող բազմազավակ միայնակ մայրը 7 երեխայի հետ արդեն ապրում է նորակառույց բնակարանում Հայաստան համարիկական հիմնադրամի շնորհիվ սոցիալապես անապահով ընտանիքը հրաժեշտվել բնակարանային խնդիրներին Սվետան Ղամովսիյանն անկեղծանում է միայնակ դժվար է ամուսնոմայից հետո լիամբողջ բեռնիր ուսերինը փոխարենը գիտակցում է երեխաներին խնամել կրթել ու դաստիարակել պետք է Տան բանալիները Հայաստան համագիտական հիմնադրամի ներկայացուցիչները շաբաթվա առաջին օրը հանձնել են մուֆտիսյանների ավակ որթուն։ Միայնակ մոր ուրախության եւ տխրության արցունքները միախառնվել են իդար։ Գիտեին, իրենց համարյա յուղն բնակարան էր կարոցվում, բայց որ այն լինելույե կահավորված ու այսքան հարմարավետ չէինըl պատկերացնում։ Բաննեա կոխնի ամփելա կուխտի տաք ջրտասացիկ։ Աստեղ ամենից նոքա ամենից։ Շատ գոհն մարդը ամենից։ Հայաստան համազգային հիմնադրամի միջոցներով բնակարաններ են կառուցվում նաև Մարտոնու Շերջանի բազմազավակ ընտանիքների համար։ Շրջակենտրոնում ավարտվել է Պետրոսյանների համար նախատեսված առանձնատան շինարարությունը։ Ընտանիքի հայրն ասում է, չորսենյականից բնակարանում ստեղծված են բոլոր պայմանները։ Շինարարներն իրենց գործն արել են հիմա իրենք ունենանելիք։ Մեկ տարի անց տնամերցողամասում պետք է ազատ տարածք չլինի վստահ է որ թիների օկնությամբ մշակելու է հողամասն ու յուղմոթերքի հարցում բավարարելու ընտանիքի պահանջները պետրոսյանների նորակառույց բնակարանի բանալին հայաստան հայկական հիմնադրամի ներկայացուցչից ստացել է տանկ կրծեր worthin 4-այա ալենա միջերկրական ո՞ր նորմալ մարտվարականի կայինք եք դար ուրա կարի մարտուն տունի հնգրպի դի պարեկամպերիկ վրա խին նստիս այդ տամաչի թեկին մուջ տոնունի Պետրոսյանների բնակարանի հարևանությամբ կառուցվում է եւս մեկ առանձնատուն քրկին բազմազավակ ընտանիքի համար։ Մի քանի օր անց այստեղ եւս տոնելու են բնակարանամուտ աշխատանքներն ավարտական փուլում են։ Հերթական բարեգործական նախաձեռնության բարձխում էր EcoSense աօտորոշիչ կենտրոնի պատվիրակությունը։ Կենտրոնի մասնակիցները բաց դռների օրեն անցկացրել Ստեփանակերտի Dentex Dental Clinic-այում ապա կոնֆերանս հանրապետական բժշկական կենտրոնո са экоսենսի հերթական այցներ արցախ խոստանում են ոչ վերջինը կենտրոնի հետ համագործակցությունը երկու տարվա պատմություն ունի համագործակցությունը բնութագրող որոշ ցուցանիշներ հազարներով են չափվում նոեմբերի 5-ին բացվել արցախի հանրապետության ռադիոսպորտի ֆեդերացիան եւ ռադիոսպորտի առաջին ակումբը դրանց ստեղծման նկայացման նոժանդակել են հայաստանի հանրապետության հանրային ծառայությունները եւ

մեզ պետք է կապի կայսրս սալի միջոցներ որպեսզի այս պայմանները մենք կարողանանք կապ ստեղծենք եւ մեր պաշտպանական միավորումների հետ եւ աշխարհի տարբեր երկրների հետ որը հետե դա այն կապն է որ ոչ մի բանից կախված ցանկուն։ Որևից է վերահաղորդիչ, որևից է արբանիակ, որևից է բան չի օգտագործում եւ ինքը կարճ ալիքների վրա ուրեմն ռադիոկապե, որը որ ամբողջ աշխարհով տարածվում է բնության ուրեմն հնարավորությունների սահմաններում։ Ոուսանողների միջազգային օրին ընթացած շաբաթվա առաջին օրը Արցախի Պետական Համալսարանի ուսանողների նախաձեռությամբ կայացել է Փարային фլեշմոբ։ Ոուսանողների հետարվող աշխատանքների, հասարակայնության դեկապերի եւ լրատվության բաժնի, ինչպես նաեւ ուսանողական խորհրդի համատեղ ջանքերով կազմակերպված фլեշմոբը ուսանողական առուրիային նոր գույներ հաղորդելու նպատակ ունի։ 50-ից ավելի մասնակիցների պարային կատարումը ուղերձեր հղված աշխարին։ Մենք ապրում, արարում եւ ստեղծagorzumենք ազատ, անկախ եւ ժողովրդավարական երկրում, ձգտում ենք եվրոպական արժեքներին, սակայն երբեք չենք անտեսում մեր ազգային ավանդույթները Նպատակն է աշխուժություն մտցնել ուսանողական կյանքում եւ ինչու՞ չէ նաեւ ցույց տալ, որ Արցախը, թեպետ ապրելով ոչ պատերազմ, ոչ խաղություն իրավիճակում, կարողանում է ապրել բնականոն կյանքով։ Եվ դրանով իս ցույց տանք, որ մեր ուսանողները բացի հայանասեր լինելուց, եւ լավ սովորելուց բացի նաեւ գրեթե ավաշխուժ, ուրախ յերիտասարներ են, որոնք չեն տարբերվում աշխարի բոլոր ծայրերի յերիտասարներից։ Արցախի մայր բուհում տնտեսագետ Հրանտ Բագրատյանն է հյուրընկալվել ուսանողների եւ դասախոսների հետանդիպման թեման ներառու մեծ ժամանակակից տնտեսագիտության խնդիրները։ Բագրատյանը ներկայացրել է աշխարհի ժամանակակից տնտեսական խնդիրները, բացատրել մեգաէկոնոմիկայի հիմունքները եւ parlzabanել այն հիմնահարցերը, որոնք վերաբերում են տնտեսական հիմնական մարտահրավերներին եւ թե ինչպես է Հայաստանը դիմակայում դրանց տտտեսագետը մտա հոգիի համարում տտտեսության այսօրվա վիճակը խնդիրը խորքային է եւ բանախոսը այն դիտարկում է հետեւյալ համատեքստում ընդհանուր միջավայրում մեր երկրի մրցունակությունը բարձրանում է թե ոչ տտեսական արկածժվարությունները հաղթահարելու եւ ստեղծվաց իրավիճակից հնարավորին չափ օգտվելու համար նշում է երեք հիմնական գետեր պիտի սովորենք խնայել մեր մտից արտագախտում են ողնուղարկում հայաստան որ հայաստան ապրի Եվ դեպախտությունը եւ այդ թողը փողը երբեմն ոչ թե բարի բախտություն այլ դեպախտություն արդեվ այդ փողը գնում է սպառման իսկ հետո սպառման ժամով խոշոր ընկերության կողմից փողը հետ է հետ դուրս է հանվում Ասգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը 3 շաբթի ընթունել է Արցակագիր Նարինե Աբկարյանին եւ նրան ուղեկցող անձաց։ Նարինե Աբկարյանի երկնկից 3 խնձոր ընկավ ստեղծագործությունը նոյեմբերի 2-ին Մոսկվայում կայացած Յասնոյա Պալյանա քաղաքանը մարտահարակաբաշխության 21-րդ դար գլխավոր անվանակարգում ժյուրիի կողմից ընտրվել է հաղթող։ Արձագագիր Նարինե Աբգարյանին հանդունել է նաև Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարար Կարեն Միրզոյան։ Արձագագիր Նարինե Աբկարյանը հանդիպել է Կերպար գրական ակումբի անդամների հետ։ Աղջիկները առաջին գրական քայլերն են կատարում։ Ուսդի հանդիպումը հայտնի արձագագրի հետ նրա կողմից ստացած խորհուրդները ճափազանց օգտակար են։ Հանդիպումը արtsxի բարեկամներ Դենիս Ձվորնիկովի ու Վիկտոր Կոնոպլյովի աջակցությամբ ներկայ էին նաև արtsxի ռուսական համայնքի ներկայացուցիչները։ Ապրիլյան դիմակայության ժամանակ զոհված կամավորական Վազգեն Հարությունյանը նոյեմբերի 9-ին կդառնար 48 տարեկան։ Ադեն եկի պաշտպանության ընդգրկված հայրենիքյան կն ընդհատվեց ապրիլի 30-ին առաջնագծի Հյուսիս Արևելյան հատվածում Վազգեն Հարությունյանի տարեդարձի կապակցությամբ Շուշիում ապրող նրանտանիքին շաբաթվա երրորդ օր մայիսելել են Ղարաբաղյան պատերազմի վետերանների միություն անդամները աչալությունները միշտ են սկսած զինանորերի կապակցությամբ եւ եկ հանապետության աղա բոլոր տոն օրերին այսինքն տարվա մեջ 5 անգամացելու ենք մեր զոհված ազատամարտիկների ներկայ ողես շնչելու եւ մեր հայրենիքի համար պաշտպանության մեդալը ապարկեվատելու ճիշտ է մենք շատ կուզենայինք թեկոս յերմեյ միության միութ Union-ով հանդես որբիզի այդ պարգեւները մեր տղաների նվիրվեին կենթանոր օրոք բայց սակայն այնպես դասավորված որ թուրքերի ապականության շնորհիվ մեր տղաները զոհվեցի մեր հանուն եկրի խաղաղության Կոոպերատիվների հիմնադրումը կարող է դառնալ յուղատնտեսության ոլորտում նախանշվող փոփոխությունների բաղադրիչներից մեկը։ Օրենսդրական նախաձեռնության ֆոնդես են եկել ազգային ժողովի պատգամավորներ Վահրամ Վալայանը եւ Ալյոշա Գաբրելյան։ Քնարկումների մեկ փուլ արդեն անցել է։ Արտադրության եւ արտադրական յենթակառուցվածքների հարցերի մշտական հանձնաժողովի նախաձեռնությամբ հերթական փուլն անցկացվել է յուղատնտեսության ոլորտի պատասխանատուների մասնակցությամբ։ Ստեփանակերտն ու Ստեփանակերտիները ունեցան եւս մեկ բարեկարգ բակ քաղաքապետարանի ու քաղաքաշինության նախարարության համագործակցությամբ իրագործված ծառայգիրը լավագույն նվերն է մայրաքաղաքի փոքրիկ մնակիշներին նոր խաղահարապարակը ժամանակակից լուծումներով է համալրված մանկական ճոճանակներով գծ կգործի նաեւ ֆուտբոլի փոքր խաղադաշտ հանգստի տեղավար։ Ես հուսով եմ, որ բոլոր բակերում այդպիսի պայմաններ լինելու է։ Գրթության, գիտության եւ սպորտի նախարարության ու Արցախի ազատամարտիկների միության նախաձեռնությամբ հաշմանդամ ազատամարտիկների միջև շաբաթվա երրորդ օրը մեկնարկել է շախմատի առաջնություն։ Ավանդական դարձած մրցապայքարն արդեն 8 տարվա պատմություն ունի։ Նպատակը կայանում է իհայտ բերել ուժեղագուն հաշմանդամ ազատամարտիկներին, նաեւ աշխմատի մարզականացումը ակտիվացնել մարզական հաշելը հաշմանդամ ազատամարտիկների առօրյա։ Արցախի հանրապետության իշխանությունների հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն 5 շաբաթ PIE-ի հակառակելությունը Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի զինված ուժերի շփման գծի պլանային դիտարկումը անցկացրել Մարտակերտի շրջանի Թալիշ գյուղի Արևելյան ուղությամբ։ Դիտարկումն անցել է ցնախատեսված ժամանակացույցի քրակի դաթարացման ռեժիմի խախտումներ չ են, արձանագրվել, սակայն ադրբեջանական կողմը ԵՀԿ Արաքելությունը դուրս չի բերել իր առաջապա դիրքեր։ Ամերիկայի Միացյալ Նահանգների ընդարձնախագահ Դոնալդ Թրամփին հinkշապտի շնորհավորական ուղերձը հղել Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյան։ Երկրների ղեկավարը մասնավորապես գրել է։ Միացյալ Նահանգներա լինելով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրներից մեկը մեծ դերակատարություն ունի Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության խաղաղ և արթարացի կարգավորման գործում vastahim vor zer nakhagahoutyan orok amerikan kasharunaki irays karevor arrakhelutsona ais ohet yevs napastelov mertaradzasharjanum khagoutyan u kayunutsyan pakhpanman nu amrapendmana Կենտրոնական ինտերական հանզնաժողովը հերթական դասընթացներն եկազմակերպում ինտերական հանզնաժողովների տեխնացուների համար։ Դասընթացների արդյունքներով կլրացվեն տեղամասային ինտերական հանզնաժողովների դասերը։ Կենտրոնական ինտերական հանզնաժողովում հաշվի առնելով մեկնարկած համանդրական բարեփոխումների գործընթացը հորդորում են դասընթացները դրանց համատեքստում չդիտարկել։ Մեր մոտ տարածքային ինտերական հանզնաժողովում գրանցվել են շուրջ 200 հոգի։ Նրանք տարբեր կուսակցությունների ներկայացուցիչներ են, ինչպես նաև անձ Մարտակերտում ապրող Սարգսեյաների համար բնակարանային խնդիրն այլ էվսանսյալում է։ Բազմազավակ ընտանիքը ապահով եւ ամորտանիկ ունի շնորհիվ Հայաստան-Հայկական հիմնադրամի։ Գրիգորին եւ Ալինան որոշել են նոր տարվանից ապրելու են նոր բնակարանում։ Ասում են, այստեղ բոլոր պայմանները կան մնում է պահել եղածն ու մշակել հողամասը։ Արჩեվում ծառատունքն ու տնամերձի մշակման աշխատանքներն։ Ճիշտ է, դժվարություններ եղել են, բայց դելի աշխատել են, որ Հեշտանա էլի ամենից ավելի լավ կենա։ Գոշտը ավելի լավ է դիվա ավելի առաջ։ Մշակույթի եւ երիտասարդության հարցերի նախարարության ու թե քեյան մշակույթի կենտրոնի նախաձեռնությամբ շաբաթվա 4-րդ օրը Շուշիի արվեստի կենտրոնում կայացել է լուսանագարիչ Արմեն Ենգոյանի հեղինակած առաջնագծում լուսանագարչական ծուսահանդեսի բացումը։ Ապրիլյան ռազմագործությունների նվիրված ցուցահանդեսում ներկայացված է 60 լուսանեկար, որոնց մեջ արտածվում է ոչ ընդամ պատերազմի գործությունը, որքան կյանքը ապրելու եւ խաղացան ձգտումը։ Եթե ինչ որ մի կամ լուսանեկարի չի կամ չունի բան ստեղծողի, եթե դա ստեղծելա ստացում, եթե ինչ որ մի բան Իրանը գողացրել է, երևի ինքը հետո էլ չի կարա ոչինչ անի, պետք էլ չի որ անի, դրանով ես բավականին շատ տերություններ ինքը ստեղծտում է, դե եսim, չգիտեմ, բայց բայց եւ Սերտաց ուզում է եղածը ներկայացնել, որը եթե պշուն չեմ դերել մեջը։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյան նոր փաթ ընդունել է Հայաստանի հանրապետության արտաքին գործերի նախարարի Տեղակալ Շաբարջ Քոչարյանին։ Հանդիպմանը քննարկվել են արտաքին քաղաքականությունը եւ այդ ոլորտում հայկական երկու պետությունների փոխգործակցությունը վերաբերող մի շարք հարցեր։ Ոչ ֆորմալ կրթություն ցրագրի շրջանակերում Արցախի Պետական Համալսարանը ուրփաթ հյուրընկալել է Քենբրիջի Համալսարանի դասախոս հասարակական գիտությունների դոկտոր Հրաչ Չիլինգարյանին։ Դասախոսության թեման՝ Արդիականներ, միջին եւ մերձավոր արևելքի քրիստոնեական համայնքները իսլամական wrapperElտանգի ներքո։ Եգիպտո, Սիրիա, Պաղեստին, Իսրայել, Իրան ու Իրաք պատմականորեն այս երկրներում են քրիստոնեական ուժեղ խամայքներ ձևավորվել։ 100 տարվա ընթացքում քրիստոնյաների քանակը զգալիորեն նվազել է։ 40 տարվա կտրվածքով հայերի քանակը միջին արևելքում 50%-ով նվազել է։ Պատճառը պատերազմներն են։ Վերջին տարիների սիրիական սրացման պատճառներն էլ խորնեն։ Այսպես թե այնպես, որպես ստեղծված իրողությունների արդյունք ունենք արտագաղթման խնդիր։ Գաղութները թุลանում են։ Ֆիզիկական բնաջնջման վտանգի ներքո հայ համայնքը ցիրուցան է ըղել։ Մենք մի դինայինք, որ ասկովին ինչպիսի պայմաններ գտնանք, ստեղծել, որ բահենք մեր ժողովուրդը իր հողի վրա։ Ամենամեծ մարդահրաւերը այդ է։ Չեմ ասի, որ մենք հսկայական անձայացի միջոցներ ունենք, անշուշտ բոլոր ազգերը իրենց համանախագումներ ունեն բայց պետք է նայենք որ ինչ որ ունենք ինչպես կրնանք այդ մեռ ունեցածը լավ միջոցներով լավ պայմանները ստեղծենք Մոխրենե Սահադրուտի շրջանի բարձրադիր գյուղերից է տեղանքը շատ հարմար է անասնապահությամբ զբաղվելու համար եւ գյուղացու հիմնական եկամուտն է գյուղատնտեսության հենց այդ ճյուղից է ստացվում։ Հանրապետության գյուղերի մեծ մասի նման այս տեղը մտահոգի ճտանապարների անմախիثار վիճակն է։ Անձրևից հետո փողոցները դառնում են դժվար անցանելի։ 3 տարի առաջ մենք ճանապարհները սարքել են։ Շատ լավ սարքված է, բայց դե գիտեք, որ այս սելափների բանի պատճառով շում տանում է բայց այս տարի երկու անգամ մենք այս 2 կիլոմետր հատվածը մոխրենես տում ու խաշմերուկ հատվածը մենք ջահելներով հայկի բնակիչներով վերանորոգել ենք այն հարդ դերերը իսկ այս բանը այս ծորից դեպի գյուղ տանող ճանապարհը դեմին 100 մետր տեղ չստաց ընդ տեխնիկայի կարիքա խոսքենդ որ պիտի կան օկնեն սարքենք Ստեփանագերտի Մշակույթի եւ Ժառանգության Պալատում Կազմակերպված Միջոցառումը նվիրված էր Արցախյան գեղութան 25-ամյակին։ Անհոփվելան Արցախի ժողովրդավարական կուսակցության կողմից կազմակերպված Պատանի նկարիչների ցառը արմատներով եկան գունխորագրով մրցույթ ցուցահանդեսի արդյունքները։ Լավագույն ստեղծագործությունների հեղինակները պարգեւատրվեն։ Մրցանակակիրների համար օրնշանավորվել է եւս մեկ իրադարձությամբ։ Նրանք աիցելել են Արցախի պատմաերկրագետական թանգարանը։ Այս բահը եւս ուզում ենք օկտագորցել, որբեզի նրանց գիտելիքները սերը հայրենիքի հանդեպ եւ ել ավելի խորանան եւ ել ավելի ամուրնան։ Հայաստանի հանրապետության Արտախին գործերի նախարարի տեղակալ Շաբարժ Քոչարյանը ոչ ֆորմալ կրթության նախագծի ղերժանակներում 3 հերթական դասնե վարել Արցախի Պետական համալսարանում այստեղ մնան խոսը ձևակերպել էր այսպես Արցախի հանրապետության միջազգային ճանաչումը որպես հակամարտության ղեկավարման հայացակարգի հիմնական առանցք Շավարժ քոչարյանը մեխանիշեշտադրումները կատարել Անդրադարձել է հակամարտության իրավական կողմին միջազգայնացման խնդրին հակամարտության հետևանքներին հայաստանի հանրապետության դերին եւ ղեկավարման փուլային ու թատեթային տարբերակների երանեկարին Գենոխոցը մի անգամ եղել է հանրակը եւ կամ մի անգամից նա չանաչի կամ էլ սկսենք հանրապետրով այերքոտ անրաֆրեյմ կնի אפոր կնի ճանաչումը նոր մնացած կայները կարելի է կնարկել որովհետև այն դրամաբանությունն է որը որը առաջնորդվում էր ինչի բանը առաջնորդումներնի շնորհները բացվում է որ այդ դրամաբանությունը ընդամենը բերում է նրան որ ադաբեջանը ներողություն ավելի է եղել Արցախյան ռաբետության նախագաբակո Սահակյանը նոյեմբերի 12-ին շնորավորական ուղերձ է հղել Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Օլեգ Եսայանի ծննդյան 70-ամյա հոբելյանի արդիք Հզարացնելով բարձր ու պատասխանատու պաշտոններ Արցախում եւ Հայաստանի Հանրապետությունում այդ թվում որเปս Արցախի Հանրապետության առաջին վարչապետ ազգային ժողովի նախագահ քաղաքական եւ պետական գործչի զերգիտելիկներն ու փորձը ինստակ բերել մեր նոր անկախ հանրապետության կայացմանը զարգացմանը շնորհավորական ուղերձում գրել է նախագահ Բակո Սահակյանը Արդեն 2 տասնյակյակ է ինչ գործում է Բերձորի Վահան Զատիկյանի անվան համար 2 միջնակարգ դպրոցը։ Ազատագրումից 4 տարի հետո հիմնադրվեց կրթօջախը։ Անդրանիկ 1996-1997 ուսումնական տարում նորasteg կրթօջախն ուներ ընտանեն 37 աշակերտ ու փոկրատիվ մանկավարժական կոլեկտիվ։ Անցել է ուղի 20 տարի եւ այդ ընթացքում դպրոցը տվել է մոտ 200 շրջանավարտ։ Նրանցից շատերն այսօր իրենց աշխատանքով լծված են Բերձուրի եւ Արհասարակ շրջանի կայացման ու զարգացման գործին։ Սուտչական ու աշակերտական կազմը մեծ հպարտությամբ ու հանդիսավորությամբ նշելը Կրթարանի Հոբելյանը։ Իննադրման 20-իակին նվիրված տոնական միջոցառմանը ներկա էին շրջվարչակազմի պատասխանատուներ, հյուրեր, դպրոցի ներկա ու նախկին աշակերտիցներ, շրջանավարտներ ու ցնողներ։ Օբելենարտիվ նախևառաջ նորաբորանքներ նողվել են այն, այն սուցիչներին, ովքեր անհարմար պայմաններում կարողացել են դպրոցիններ կրթել ու դաստիարակել իրենց սաներին։ Բերձորի Վահան Զատիկյանյանի անվան համար երկու դպրոցը հպարտ է իր անցյալով ու ներկայով։ Ապակայի հндеպ այստեղ վստահությամբ ու մեծ հույսերով են լցված։ Իմ կարծիքով յուրական ճյուր հոբելյան դա մի կամուրջ է անցյալի եւ ապագայի միջև։ Այնինչ ունեցել է դպրոցը սկզբնավորման պահին, Այժմ ես կարող ե զավեշտալի թվալույնիսկ։ Այնինչ ունենալու է ապակայում դպրոցը այսօրվա օրն է ծիծաղելի թվալու։ Դրանում ես համոզված եմ։ Մշակույթի եւ երիտասարդության հարցերի նախարարն Արին Ներագաբալյանը շաբաթվա 6-րդ օրն ընթոնել է հայտնել ጃզմենների, ովքեր Արցախին եկել համերգային ծրագրով։ Համերգը նվիրված է ծնունդով Ստեփան Աղերցի ጃզի վարպետ Արտյոմ Լալայանի 50-ամյակին։ Ձեր ու անմիջական մտնոլորտում ուրվագծվել են նոր ծրագրեր ու նախագծեր, որոնք միտված են լինելու դժazային երաժշտության տարածմանը։ Յուրերը պատրաստ են համագործակցության շրջանակներով նախաձեռնել տարբեր միջոցառումներ, փառատոններ, նաև ցուցաբերել massակիտական աջակցություն։ Արցախում միշտ եղել է ու կան այսօր շատ տաղանդավոր երեխեք, եւ իրանք պետք է բարձրացնենք ամեն մեկս մեր ռեսուրսներով։ Ոտական ենք մենք մեծ շատ մեծ սիրով, որովհետև մենք պարտաոր ենք դառնել։ Այսքան է ինքն նախատեսել այս թողարկման համար որ գիրակին եթերում կլինի նաև ժամը 20-ին Անացի քանդրայի մի հետ։ Մինչ այդ ջան։